weil es ist zu mehr Kosmopolitismus im Nationalismus kosten ist. Ուղղերջից ձեր կետը կարդալիս, պակաս պատուշ չկա ձեր երիտի մեջ։ Մյուս կոմբը որ ցանկանում եք ասել։ Ներողություն, հարց այնպեսին է, որ կողմը չի պատուս լինի, ոչինչ։ Ես էլ այդ գործիքը կօգտագործեմ, պարոն Արսեն։ Համեցեք։ Լեզվի Արտակ Մովսյան, Համասանի հայոց պատմության անդյունի վարիչ։ Նախ ուզում էի մի շատ կարևոր բանի մասին, անկեղծ ասած, նախարարության հայտարարությունը որ եղավ, այնտեղ կար այսպիսի մի բան, որ մենք ներկայացրել ենք նախագիծը և գրեթե արձագանքներ չենք ստացել։ Արդյոք արձագանքներ չեք ստացել։ Մեզ համար գիտեք կարևոր է, օրինակ ակադեմիական ինստիտուտները մեզ Ռադիկ Մարտիրոսյանը ասում, որ ներկայացրել է ձեզ, մեր Համասանի դեպքում Գեղամ Գևորքյանն է ասում, որ մեր գիտխորհուրդների կարծիքը ձեզ ներկայացրել է։ Դուք հայտարարում եք, որ ձեզ չի ներկայացրել։ Հիմա ձեզ իսկապես չի հասել մեր որևէ, օրինակ մեր պատմության ֆակուլտետը 17 կետանոց այսպես հատուկ որոշում է կայացրել եւ ուղարկել։ Իսկապես չի հասել նախարարություն։ Ավարտել եք պատասխան։ Լավ, որտեղ մի քիչ տարակուս էլ է եւ այն կեցվածքը, որ հարցազրույցների ձևով է ճիշտ է ասվում, բայց որևէ հարցում զիջման չենք գնալու։ Գիտեք, մենք գիտության կրթության ոլորտի մարդիկ ենք, դուք եք բնականաբար, եւ այսօր դուք, ասենք, նախարարության կողմն եք ներկայացնում, եթե չի քննարկվելու, եթե կամ միանգամից ունեք որոշած բաներ, որ զիջման չեք գնալու, մեզ ինչի եք ուղարկում։ Այդ նախագծերը մեզ ինչի են ուղարկում, եթե քննարկման համար չի։ Մենք ամենասկզբից է կետ արկետ, ընդ որում ոչ մի բան չշրջանցելով, որ ուղարկում ենք ռեկտորատ, ռեկտորը ներկայացնում է նախարարություն։ Այս ամեն ինչը, եթե այդ պատրաստակամությունը կա, սիրով պատրաստենք, բոլորս էլ կարող ենք սխալվել, հենց սկզբից ենք սա ընդունում, բայց քննարկման մթնոլորտում եւ ոչ թե այսպես կատեգորիկ որևէ հարցում զիջման չենք գնալու։ Մենք հո հակառակորդ թշնամական երկրներ չենք, որ զիջեք կամ չզիջեք։ Ձեր Ձեր որևէ սկզբունքային հարցում զիջման չենք գնալու։ Ինչի՞ չէ գնալու։ Որտեղ եք դա լսել։ Հերոստատեսության։ Միապասեք, որ հերոստատեսությունը տված արձագանք։ Որովհետև նման բան չեք կարող։ Պարլամենտական այդ 5-7 օրվա կառավարության նիստից հետո այն ընդհանուր լրատվամիջոցներ, երբ որևէ սկզբունքային հարցում զիջման չեն գնալու եւ ակնարկ, որ դե շատեր անում են իրենց դասերի համար, կոռուպցիոն ինչ որ բաներ ունեն, շահեր ունեն։ Այո։ Դա ասել եմ։ Ասելեմ, բայց նախորդը սխալ եք դիտում, ցույց կտամ։ Որևէ սկզբունքային հարցում զիջման չեն գնալու չի ասել։ Այն կերպ եմ ձևակերպել, հիմա կասեմ։ Խնդիրը իսկապես սա է, ոչ թե մենք բարիգատի երկու կողմերում մարդիկ ենք, այլ ի վերջո մեր բոլորիս նպատակը պիտի լինի լավ կրթական եւ գիտական համակարգ ունենալը, մեր երեխեքի համար նորմալ միջավայր ստեղծելը։ Ոչ թե այսօր վերջին հաշվով այսօր ով է նախարար, ով է ռեկտոր, ով է սովորական դասախոս, տարիքես առաջ դուք եք մեր կարգավիճակին դասախոս էիք եւ այստեղ երևի թե ավելի շատ կոլեգիալ, այսպես բարեկամական մթնոլորտը պետք է իշխի, քան թե դիրքավորումը։ Ինչ վերաբերում է միայն այսօր քննարկել հայոց լեզվի եւ հայոց պատմության պարտադիր լինելու դրույթը, անկեղծ ասած մի քիչ համաձայն չեմ ինչի, որովհետև մենք ասուլիս որ արեցինք, այս բաց նամակը, որի տակ 7-8 ուրեմն հաստատություններ էին միացել, պատմության ֆակուլտետ, բանասիրության ֆակուլտետ, հայագիտական հետազոտությունների ինստիտուտ համալսարանից, ակադեմիայից պատմության, գրականության, լեզվի ինստիտուտները, մանկավարժական համալսարանի պատմության ֆակուլտետը, Հայաստանի գրողների միությունը, բոլորը միացել են այս մի բանի տակ, բաց նամակի տակ, որը 5 կետ ուներ եւ 5 կետից մեկն է։ Եվ իհարկե քանի որ պարոն Ավետիսյանը արդեն հատկապես կանգ առավ դրանցից մեկի վրա, բուհական կառավարման համակարգը, ես իհարկե շատ կուզենայի, որ մենք բոլոր 5 կետերի վրա նորից մեր ուշադրությունը հրավիրենք, որովհետև տեսեք, դուք ասում եք, քննարկում եք մենակ մի բան, մի կետ, որը չկա, ինչու չկա մենակ այդ հարցը, բայց չէ որ կան բաներ, որոնք մեր մտահոգությունը ավելի պակաս չի դրանց նկատմամբ, եւ ասենք նույն օրինակ երկաստիճան բուհական երկաստիճան գիտական կոչման համակարգի վերացումը, որը իմ խորին համոզմամբ, օրինակ սա գերեզմանակարի նման մի բան կդառնա մեր գիտության համար։ Չէ, այդ ես կարող եմ հիմնավորել եւ հասկանալ, գիտեք, առաջին մեր մոտ միշտ գիտական, տեխնասոցիալական, գիտական առաջին խոսք է։ Եթե մենք օրենք ենք ընդունում եւ այդ առաջին խոսքը վերջին խոսք ենք դարձնում, եթե մենք 27-28 տարեկանում պաշտպանած տեխնացուին, որին դոկտոր են կոչում, 5 տարի կոոպերատիվ բուհում դասախոսելուց հետո ասում ենք դու պրոֆեսոր ես եւ վերջ,
մենք մոտիվացիան սպանում ենք, սա մեր գիտության բաղվա գերեզմանակարն է դառնալու։ Սրանք հարցեր են, որոնց մասին գիտության կառավարման համակարգը, որի մասին պարոն Ավետիսյանն արդեն ասեց, այսինքն խիստ կառավարելի համակարգ ենք դարձնում, և այստեղ դառնում է տվյալ պահին ձեր անձինչի վերաբերում, ով որ նախարարը կլինի, ամբողջ համակարգը դնել նրա կմահաճության տակ։ Մենք գիտենք, չէ, մեր երկրում ցավոք սրտի ոչ վաղանցյալում նաև սահմանադրություն է կարվում մարդկանց հակով։ Հիմա դե մի օրենքն ինչա, թող մի օրենք ավել, մի օրենք պակաս։ Եվ հետո, երբ որ արդեն մարդը գալիս է նոր մարդը փոխելու, նաև գայթակղությունը շատ մեծ է լինում չփոխելու։ Եվ ցանկացած մարդ, մենք էլ մահկանացուներ ենք, և երբ որ օրենքի մեջ կա վտանգավոր դրույթ դրված, բնականաբար սա կարող է առաջացնել գայթակղություն, և նախարար լինի, վարչապետ լինի, նախագահ լինի, ոչ մեկ աստված չեն, բոլորն էլ մարդ են և կարող են գայթակղվել։ Եվ այս համակարգում իհարկե մեզ համար մտահոգիչ է։ Մտահոգիչ է, որ 42 էջանոց նախագծում ընդամենը ինչ է, 11 տող կարող է գիտությունների ազգային ակադեմիային։ Մտահոգիչ է, որ բարձրագույն կրթությունը և գիտությունը երկու մեզ համար ամենա կենսական նշանակություն ունեցող ոլորտներից բերել մեկտեղվել են միտեղ, որը հեչ մեկտեղելի չի։ Մեզ համար վերջին հաշվով ոչ մեկս բանը հեծանիվ չենք հայտնագործում, էլի բան չենք, միլիարդ ու կես բնակչությամբ Չինաստան չենք, ոչ էլ ասենք ադամանտով ու նավթի հանքերով Ռուսաստան ենք, մեր միակ պոտենցիալը մտավոր պոտենցիալն է, եթե մենք շեշտը չենք դնում մեր զարգացման այս բանի վրա, և գիտությունների ազգային ակադեմիան ընդհանրապես 11 տողի արժանի բան է, հա, որ դե հիմա բնականաբար դրա համար ես բոլոր դեպքերում, որպեսզի չկրկնվենք և ժամանակը խնայենք, ես գուցե այստեղ սա պարզապես ձեզ փոխանցեմ, սա երևի ձեզ արդեն ծանոթ է նաև համացանցից, և ուղղակի խոսքը փոխանցեմ ավելի, որ արտահայտողները շատ են։